Պարոն Սարգսյան, իհարկե մեր զինվորականների վիրավորված կամ մահացած զինվորականների սպանված ֆրոնտում զինվորականների ընտանիքները անպայման պետք է ստանան հլը դեռ մի բան էլ ավելին, քան նախատեսված է ձեր կողմից։ Սա պետության պարտականությունն է և սա մենք բոլորս ընդունում ենք։ Հարցը փողերի գումարի հայթայթման մեխանիզմի հետ է կապված։ Եվ ես մի քանի հարց կուզեի տալ, որ իմ քննադատությունը ավելի ճշգրիտ հետո կառուցեի ելույթում։ Նախ ուզում եմ հասկանալ, ինչ գումարի մասին է խոսքը գնում, մոտավորապես այս մեխանիզմով ինչքան կհավաքվի և քանի մարդ, այսինքն մեր հաշվարկով մոտավորապես խոսքը գնում է 500 000 մարդկանց կողմից հազարական դրամ դնելու վերաբերյալ։ Լավ, ուրեմն պարզվում է, որ սա գումարը մոտավորապես 10-15 միլիոն դոլարի սահմանում է գտնվում։ Հիմա ես մի հարց եմ ուզում տալ։ Այս գումարի հարցը դուք սկզբունքորեն հնարավոր համարում եք, որ սա կարող էր լուծվել բյուջեից, ասենք բյուջեի ծախսերի մեջ այս գումարը մտցվեր։ Ուրեմն սա մեկ։ Երկրորդը, ես չեմ հասկանում ընդհանրապես ոնց կարելի է այս որոշմամբ հաստատել նման դիսկրիմինացիա, խտրականություն այն մարդկանց միջև, ովքեր չգիտեմ զոհվել են կամ վիրավորվել են միջև 2017 թվականի հունվարի 28-ը և այն մարդկանց, ովքեր աստված չտա կզոհվեն կամ կվիրավորվեն այդ ժամկետից հետո։ Այսինքն ոնց կարելի է ընդհանրապես մտածել, որ կարելի է մեր Հայաստանի քաղաքացիների միջև սահմանել այսպիսի երկու կատեգորիա։ Սա ինձ համար բացարձակապես անընդունելի ու անհասկանալի բան է, ինչ է ստացվում է, որ նա հերոս է, որ կարող կստանա անհրաժեշտ փոխհատուցումը, իսկ այն մյուսը հերոս չէ, կամ հերոս է, բայց որին մենք մի քիչ այլ կերպ ենք նայում։ Եվ ապահովագրական այս մոտեցումը, կարծում եմ, բացարձակապես անընդունելի է, սա ապահովագրություն չի, սա վթար չի, որի համար ասենք, սա պետության պարտականությունն է։ Եթե ասենք Աստված մեծ լինի և չլինեն ոչ զոհեր, ոչ բան, ուր են գնալու այդ գումարները, ուր են գնալու, ինչ է կանելու այդ գումարների, եթե դա գնալու է այն, տենց բան լսել եմ, գնալու է անցյալում եղածների վերաբերյալ, իսկ լավ, այդ դեպքում հարցակում, իսկ եթե լինեն, այդ դեպքում ինչ են նրանք իրավազուրկ մնում, կարճասած այս հարցերը բացարձակապես հիմնավորված չեն գտնում և լավ պատասխանեք։ Շնորհակալություն։ Պարոն Զուրաբյան, ինչ վերաբերում է գումարների ծավալին, դուք ճիշտ եք մոտավորապես հաշվարկել, խոսքը վերաբերում է մոտավորապես տարեկան 4.5 միլիարդ դրամ հավաքվելի գումարի պարտադիր վճարներից։ Իրականում ես անկեղծ ցույց ունեմ, որ մեզ հաջողելու է հավաքել շատ ավելին կամավոր նվիրատվություններով և մասնակցությամբ, ինչպես Հայաստանի քաղաքացիների, այնպես էլ արտերկրում ապրող մեր հայրենակիցների։ Պետք է ձեզ ասեմ, որ արդեն այսօր պաշտպանության նախարարությունում ունենք բավականին շատ նամակներ և դիմումներ առայն, որ մարդիկ առաջարկում են իրենց աշխատահարցից ավելի մեծ գումար պահել և տալիս են իրենց սոցիալական քարտերի համարները, անձնագրերի տվյալները և այլն։ Դա ինձ շատ իհարկե ամրացնում է իմ այն վճռականության մեջ, որ սա ճիշտ քաղաքացիություն է և մեր հանրության գերակշիռ մեծ ամասնությունը ճիշտ է ընկալում սա։ Ինչ վերաբերում է խտրականությանը, կարծում եմ ձեր հարցադրումը հասկանալի լինելով ընդունելի չի իմ համար, որովհետև դուք շատ ցավոտ տեղի եք խփում, հատկապես պաշտպանության նախարարի։ Եթե դուք ես հարցերով զբաղվում եք պարբերաբար, ես այդ մարդկանց հետ և իրենց ընտանիքների հետ գործունեմ յուրաքանչյուր օր։ Եվ եթե դուք մտածում եք, որ դուք որևէ մեկի մասին մտածում եք մեկ վայրկյան ավել, քան ես, ապա դուք գոնե իմ մասին բավական լավ կարծիքի չեք, որը ինձ տխրեցնում է, որովհետև մենք իրար բավականին երկար ենք ճանաչում։ Բայց ես կարծում եմ ու անկեղծ վստահ եմ, որ միշտ ճիշտ է սկսել ինչ-որ բանից։ Եվ եթե մենք անդադ փորձենք լուծենք ամբողջ խնդիրը միանգամից, ոչ նախկինում, ոչ էլ Աստված մի առասցեր ապագայում խեղում ստացած, հաշմանդամություն ստացած կամ զոհված մեր հայրենակիցը, դեռ երկար չի կարողանալու զգա պետության և հասարակության աջակցությունը։
իր ընտանիքը կամ ինքը։ Հետևաբար ես կարծում եմ, որ մենք այս դեպքում ընտրել ենք մի ճանապարհ, որը հնարավորություն է բացում նաև հետադարձ հայացք նետել։ Ի դեպ, հետադարձ հայացքի մասին խոսելիս, պետք է ասեմ, որ դուք իհարկե որպես պատգամավոր գիտեք, որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի և Պաշտպանության նախարարության քաղաքականությունն է եղել ազգային ժողովի կողմից հաստատված բյուջեով հնարավորություններ գտնել և նախկին տարիներին զոհված մեր ազատամարտիկներին, նրանց ընտանիքներին պարբերաբար ինչ-որ խնդիրներ լուծելու եղանակ գտնելու համար։ Մենք ունենք ցուցակագրված մի քանի հազար ընտանիք, որոնք բնակարանի կարիք ունեն, և այս տարիների ընթացքում հնարավոր է եղել գրեթե 1/3-ը այդ ցուցակի բավարարել բնակարաններով։ Մենք ունենք բազմաթիվ հայրենակիցներ, որոնք զոհվել են և որոնց ընտանիքի անդամները ունեն սոցիալական աջակցության խնդիր ու սկսած բուժ սպասարկման ոլորտում քաղաքականությունից մինչև փոխհատուցումներ, մինչև սոց նպաստների պարբերական բարձրացում, փորձել ենք այդ խնդիրը լուծենք։ Այսօր էլ այս քաղաքականությունը առաջ քաշելիս, դուք երևի լսել եք, որ Հանրապետության նախագահը շատ հստակ հանձնարել այնց աշխատել ֆինանսների նախարարության և վարչապետի հետ, գտնելու համար հնարավորություն նախկին տարիներին զոհված մեր ազատամարտիկների փոխհատուցման չափը ավելացնելու ուղղությամբ պետական բյուջեի միջոցների հաշվին։ Մենք այդ աշխատանքը կատարում ենք և հուսով ենք, որ մինչև բյուջեն վերջնական տեսքով ազգային ժողով բերելը, կարողանալու ենք այդ խնդրին ևս որոշակի անդրադարձ կատարել։ Կուզեի ես արդյոք, որ մենք այսօր լուծենք բոլորի խնդիրները։ Իհարկե կուզեի, բա որ պաշտպանության նախարարը չէր ուզի, որ իր նախարարությունը ղեկավարելու պահին նման խնդիր, որ 25 տարի չի լուծվել, լուծվեր հանկարծ։ Բայց ես չեմ կարծում, որ պետք է լավագույնը դարձնել լավի թշնամին երբևէ, ես չեմ կարծում, որ պետք է իդեալականի համար պայքարելով կորցնել հնարավորությունը անել կարևոր մի քայլ միտված ապագային։ Եվ իրականում ինչ վերաբերում է ապահովագրությունը, թե պետության պարտականություն, մեկը մյուսին չի բացառում։ Ի գիտություն ձեզ, Մեծ Բրիտանիայում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, բազմաթիվ այլ երկրներում զինծառայողների կյանքը ապահովագրված է։ Որոշ տեղերում զինծառայողը անում է դա իր աշխատավարձից, որտեղ աշխատավարձը ավելի բարձր է, որոշ տեղերում դա անում է պետությունը։ Մեր պետության մեջ էլ սա նոր պրակտիկա չի։ Դուք հիշում եք, որ մենք ունեինք պարտադիր բժշկական ապահովագրություն սոցփաթեթ ստացող անձանց համար, որը նախադեպներ ևս պարտադիր ապահովագրության, որի համար վճարում է պետությունը, ինչ որ ստեղ ոչ մի տարօրինակ կամ չբռնող բան իրար չկա բացարձակ։ Շնորհակալություն։ Պարոն Զուրաբյան, համեցեք։ Ասացիք շատ ցավոտ տեղին եմ խփում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ոչ թե ես եմ խփում այդ ցավոտ տեղին, այլ կառավարությունն է խփում այս որոշմամբ այդ ցավոտ տեղին։ Այնուամենայնիվ ինձ հետաքրում է անցալում, եթե կիրառվի անցյալ դեպքերի վերաբերյալ նույն հատուցումը, դա ինչքան գումար է, ինչ գումարի մասին է խոսքը, այդ հաշվարկը վստահ եմ, որ արել եք այս քայլը անելուց առաջ, և դուք չպատասխանեցիք մի կարևոր հարցի, դուք սկզբունքորեն հնարավոր համարում եք, որ այս խնդիրը լուծվեր բյուջեի ծախսերից։ Չէ, ես հնարավոր չեմ համարում, որ սա լուծվեր բյուջեի ծախսերից, որովհետև քանի որ սա նախատեսում է ակտուարական հաշվարկ, ես տեսնում եմ, որ տարիների մեջ մենք հայտնվելու էինք անկանխատեսելի վիճակում, երբ յուրաքանչյուր տարի բյուջեով նախատեսված տողը կարար լիներ անհամաչափ մեծ պաշտպանական այլ ծախսերի նկատմամբ։ Ավելին, ես տեսնում եմ ակնհայտ խնդիր, մեր պաշտպանական բյուջեն անչափ, նույնիսկ բոլոր հնարավոր չարաշահումների և բանի թալանի, ինչպես ստեղ հնչեց պայմաններում, եթե նույնիսկ ապրիորի ընդունենք, որ այդ ամբողջ ապացուցված է և ճիշտ է, նույնիսկ այդ դեպքում այն անհամաչափ փոքր է մեր ռազմական կարիքներից։ Եվ ես վստահ եմ որպես պաշտպանության նախարար, որ յուրաքանչյուր տարի ազգային ժողով պաշտպանական բյուջե բերելով, ես, ինչպես դուք առաջարկում եք, մտածելու էի, կամ ինչպես պարոն Բագրատյանն էր առաջարկում, մտածելու էի ողջ եղած զինվորների մասին, փորձելու էի այդ գումարով ավելացնել նրանց պաշտպանության միջոցները, նրանց հրազենային հնարավորությունները, բազմաթիվ այլ խնդիրները, և հերթը երբեք չհասներ նրանց, ովքեր այնուամենայնիվ զոհվել են այս երկրի համար։ Հետևաբար ես գտել եմ մի ճանապարհ, որը իմ կարծիքով և թույլ է տալիս անել մեկը և մյուսը միաժամանակ, և հնարավորություն է տալիս այդ հաշվարկը կատարել շատ ավելի գրագետ, հետևողական շարունակական ձևով 20 տարի առաջ նայելով և փորձելով լուծել այդ խնդիրը։ Հաշվարկը արվել է, ես հիմա ձեռքիս տակ թվերը չունեմ, բայց հաշվարկը շատ պարզ է։ Եթե մենք ունենք տասնյակ հազարավոր առաջի կարգի և զոհված նախկին տարիներին, ապա բազմապատկեք դա սկզբից 10 միլիոնով, հետո 20 անգամ, մոտավորապես 200 հազարով անգամ 12 ամիս,
Եվ այդ թիվը կլինի այն թիվը, որը դուք փնտրում եք։ Քանի որ դուք առաջին թիվը երկուսան փաշվել եք, վստահ եմ, որ սա էլ, բայց ես ձեզ գրավոր կտամ այդ թիվը։